Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանում մեծ պատերազմի 100-ամյակը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պատվիրակությունը Դավիթ Տոնոյանի գլխավորությամբ մեկնած Ղազախստան։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը փանացեւ ընդունած է Արցախի ազատագրական շարժման 30-ամյակի նկապակցությամբ։ Դամասկոսն իրավունք ունի պայքարելու Ամերիկյան Միացյալ Նահանգներու և անորդաշնակիցներուն դեմ Սուրիո մեջ։ Նուբար Աֆեյանը Ամերիկյան Միացյալ Նահանգներու առաջադար ստարտափներու հիմնադիրներու շարքին Forbes։ Չդիմանալով հայրենի հողի գարոդին 57 ընտանիք վերաթարցած է։ 1500 տարվա հնություն ունեցող ամուր ջնջակատակիրը անորոշ է։ Նոյեմբերի 23-ին ժամը 21:00 Միլանի Պիացա Վելասկա Հասեին դեղի գույնա խորհրդաժողով, որը շրջանակներ են ներսարեմդյան Հայաստանի ազգային խորհրդի նախակա Արմենա Գաբրամյանը տասախոսությամբ ելույթ կունենա Արևմտյան Հայաստանի ու մեծ պատերազմի 100-ամյակը նույթին շուրջ։ ՀԱԲԳ-ի անդամ պետությունների արտաքին գործոստ նախարարներու պաշտպանության նախարարներու խորհրդի եւ անվտանգության խորհրդի քարտուղարներու համատեղ նիստի ծրագրի շրջանակներուն նոյեմբերի 8-ին Աստանայի մեջ կայացած է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնագետար Դավիթ Տոնոյանի հանդիպումը Ղազախստանի պաշտպանական քերադեշության ղեկավար Նուրլան Երմեկփավեի հետ։ Ինչպես կհայտնեն Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարութենեն, հանդիպման ընթացքին փոխադարձ կարևորած է համագործակցության ընդլայնման անհրաժեշտությունը։ Գոմերը նշած են պաշտպանական ոլորտներ ներս երկու պետություններով համակորձակցության բարձր մակարդակը, զինված ուժերու ստորաբաժանումներու համատեղ գործուն մասնակցությունը, գադարողական եւ մարդական պատրաստակամության միջոցառումներուն, ինչպես ՀԱԲԳ, ԱԲՀ ծեվաչափերով այնպես էլ միջազգային փանագային խաղերու շրջանակներ են ներս։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու Կալիֆոռնիա նահանգի եւ Լոս Անջելեսի քաղաքի քաղաքային խորհուրդը դարձած է փանացեւ Արցախի ազատագրական շարժման 30-ամյակի նկապակցությամբ, որն ընդունված է սեպտեմբերի 7-ին։ Ինչպես կհայտնեն, Արցախի Հանրապետության արտաքին գործոստ նախարարութենեն փանացևով հատկապես կսկսվի, հաշվի առնելով, որ 30 տարի առաջ 1988 թվականի փետրվարին բռնապետության պայմաններով դակ Արցախի ժողովուրդը իր ցայնը բարձրացուց հանուն ինքնորոշման, ազատագրման եւ ժողովրդավարության, ինչպես նաեւ հաշվի առնելով, որ Ստեփանագերդեն մինչեւ Երևան մարտիկ համախմբված են հանուն ազատության ու ինքնիշխանության եւ ընդհանրապես անհանդուր ժողականության ու օտար դիրապետության, որ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին գայացած հանրակրվի արդյունքով Արցախի Հանրապետությունը հրճակել է իր անկախությունը, որը վերջին 3 տասնամյակներու ընթացքին Արցախի Հանրապետության ժողովուրդը դոգունություն եւ հաստատակամություն ցուսաբերած է պատերազմի, գոդորածներու, դնդեսական զրկանքներու եւ այլ հսկայական դժվարություններու հանդեպ։ Որոշեցինք, որ դվյալ փանացեւի ընդունման Լոս Անջելեսը գեշնորհավոր է Արցախի Հանրապետությունը ու անոր քաղաքացիները Արցախի ազատագրական շարժման 30-րդ տարեդարձին գաբակցությամբ եւ բարձր կգնահատե այն զողողությունները, վճռականությունն ու դոգունությունը, որոնք Արցախի ժողովուրդը ցուսաբերած է ծայրահեղ դժվարություններով պայմաններուն եւ գահայտարարել, որ 1991 թվականի դեկտեմբերի 10-ը գլը Արցախի օր Լոս Անջելեսի մեջ։ Սուրյո Արաբական Հանրապետությունը լիովին իրավունք ունի պայքարելու Ամերիկյան Միացյալ Նահանգներու և անորդաշնակիցներու ռազմական ներկայության թեմ իր տարածքին, հնարավոր բոլոր միջոցներով, այսօր մասին հայտարարած է Ռիա Նովոստին Սուրյական Փանագի քաղաքական բաժնի ղեկավար Հասան Ահմադ Հասանը։ Միակ օրինական ռուսական ռազմական ներկայությունն է, ինչպես նաև մեր խնդրանքի հիման վրա գտնվող Իրանական ուժերն ու Լիբանանի ազգային թիմակայության ուժերը, որոնք եկած են մեր երկիր և կգտնվին Սուրյական պետության տարածքին։ Զինվորական ներկայության որևէ այլ ձև այդ կլա թրքական, ամերիկյան, բրիտանական, ֆրանսական, գերմանական կամ բարսի ծոցի երկիրներու անօրինական է ընդգծած է Հասանը։ Ընդհանուր առմամբ, Սուրյո զինված ուժերու ղեկավարության իրենք լիովին իրավունք ունին պաշտպանելու իրենց տարածքը օդար երկրա զորքերուն թեմ բոլոր հնարավոր միջոցներով։ Ամերիկան Միացյալ Նահանգներու մեջ միջազգային ուսանողներուն ստեղծած ամենանորարարական ստարտափ ծրագիրներուն, որոնց հիմնադիրներն են նաև Հայասկին ու Բար Աֆեյանը, անդրադարձած է աշխարհահռչակ Forbes ամսակիրը։ Forbes-ը գրել է, որ ամերիկյան միլիարդ դոլարանոց ստարտափ ընկերություններուն գրեթե 1/4-ը հիմնած են այնպիսի մարդիկ, որոնք ի սկզբանե Ամերիկան Միացյալ Նահանգներ եկած են ուսումը ստանալու։ Այդպիսի ուսանողներն էր նաև Աֆեյանը, հայերու դեմ ցեղասպանության են ֆրկվածներու ժարանքը։ Ձնաձելալով Բեյրութ, այնուհետև տեղափոխվելով Մոնրեալ, Աֆեյանն իր գրթությունը շարունակած է Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ։ Աֆեյանը Մասաչուսեթսի տեխնոլոգական ինստիտուտի բիոքիմիական ճարտարագիտության PhD ծրագիրը ավարտել են իդ հիմնադրած է Perceptive Biosystems ընկերությունը։ Այնուհետև 1999 թվականին հիմնադրած է Flagship Ventures-ը, այժմ Flagship Pioneering-ը, որը նպատակն էր զարգացնել նոր ընկերություններ։ Նուբար Աֆեյանն արդեն հաստուցած է ստեղծել ավելի քան 38 ընկերություններ եւ ունի 100-ը ավելի պաշտոնական արդոնակիրներ։
Աֆյանի ստեղծած ընկերություններն մեկնալ Մեդեռնան է, հիմնադրված 2009 թվականին։ Մասաչուսեթսի Քեմբրիջ քաղաքին մեջ գործող այդ ընկերությունը այժմ 7 միլիարդ դոլար կքնահատվի, ունի 645 աշխատող։ Դերսիմի Բոլոմեր շրջանի Քայլեր Լար և Սարը Բուտակ քյուղերեն տարբեր դարիներով հերացած քաղաքացիները նորեն վերադարձած են հայրենի բնակավայրեր։ Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններուն Ամերիկա, Եվրոպա ապրողներն իրենց ստեղծած միություններուն օգնությամբ հողատարածքներ քնած են դուներ գառուցելու համար։ Տարբեր մասնակիտություններու դեր 57 քյուղացի իրենց ունեցվածքի վկայականներով ուսումնասիրած են գառուցվելիք տան հողատարածքները։ Դրա բիզոնի մեջ հայտնաբերված կամուրջ ջնջագադակիրը թեր անորոշ կմնա։ 19-րդ տարուն քաղաքի արևդրային հատվածին հայտնաբերված կամուրջի վերականգնման համար ոչ մեկ քայլ չեն արգված է։ Դրա բիզոնի պատմական արժեքներու պահպանման միության նախագահ Ջոշ Քուն Էրուզը նշած է, թե խնդրին վերապերյալ համապատասխան մարմիններու տարածած հայտարարության մեջ շեշտված է, որ հայտնաբերված պատմական կառույցը կամուրջ չէ։ Միության նախագահը հավես ցուցած է, որ կամուրջի վերականգնման համար թիմումներ ներկայացված են։ Մինչև օրս կպահպանվի 1800 դասականներու դրա բիզոն այցելած հայ քահանայի ճանապարհորդական օրաքիրը։ Քահանան օրաքրին մեջ կխոսի Մուհմանե բադի թիմացի կամուրջին և այնտեղի շենքերու մասին, կներկայացնեն ներկայիս ավերակված կառույցները։ Մենք կամուրջի պահպանման, վերականգնման պահանջով թիմացենք դրաբիզոնի մշակութային արժեքներու պահպանման հիմնարկին, բայց ցավոք սրդի անոնք պատասխանած են, որ հայտնաբերված է կամուրջ չէ, այլ ջեղկվածք։ Երբ փաստված է ջեղկվածը հարցին ի պատասխան, անոնք նշած են հավանաբար 100 տարի առաջ, նշած են միության նախագահը։ Այսօրվա համար նախադեպացած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մեր մշակույթը Արևմտյան Հայաստան, ագուն կասկածական համույթ։ Սավալովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։